Խաչմերուկներում սովորաբար կանգնում են ամբարո կանայք, ամբարո գունավորները։ Ես տեսել եմ Սերժ Սարգսյանի ապրումները 18 թվականի ապրիլին։ Հասկանում եք, դա Նիկոլ Բերած մարդու ապրումներ չէր։ Բա որ դուք չէիք ուզում Նիկոլը գա, բա որ Սերժն էր բերել, ինչի՞ էր լցվել հրապարակ, մենք հրապարակում չէինք։ Եվ ավելի վտանգավոր կլիներ Նիկոլին հեռացնելուց հետո Նիկոլ դվագա իշխանության, հասկանում եք, պատկերացրեք այն ժողովրդական խոսքը, ասում է, «Էլ Բեթարից ազատի»։ Այն ժամանակ էլ մտածում էի, որ մենք ոչ թե պետք է Արցախ կորանք, այլ գնանք Արցախ ուղակի, գնանք Արցախ եւ կանգնենք Արցախցու կողքին։ Հա, հիմա այնքանական ունենք, որ իրոք պես պետքա շատ զգուշ քայլել իրականում, որպես հասարակություն, որպես ժողովուրդ պետքա շատ զգուշ քայլել։